ղեկավար կազմում չպետքա լինի կուսակցական անձինք։ Ուհում կուսակցական մարդու ներկայությունը բացասական ազդեցություն ունենալու ուհու ընդհանուր ինքնակառավարման ինքնիշխանության դառնալ պայմանավորված նաև կրթության որակի եւ ռեսուրսների օգտագործման վրա։ Քաղաքական ինստիտուտի ուսանողական խորհուրդը դիմում ներկայացրեց հանրապետական կուսակցությունի դուրս գալու հիմա Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի ուսանողական խորհուրդը չի պատկանում ոչ մի կուսակցության։ Yes.